Ասա ինչ է կարծում, մանաչար կարծում, մտը խանդան բերը։ Մի խանդ ավեք մում։ Դե ձեր ներկացած տեկնացուներն է, ոնց է գնահատում նրանց։ Լավ, լավ, որ մի դեր գագի պարմի են կարծում։ Ազատեք մուտքը, բողոք մարդիկ մուտքը ազատեք, խնդրում եմ մուտքը ազատեք։ Հա դուրս եկեք, հա դուրս եկեք, այդ կարմիրի ձեկում։ Հատրում եմ այս կարամ, այն կողմիս պե կարում։ Հաճը լսանը կարիշներին էլ հանեք ձեից, ազդեր ժողովի լսանը կարիշներին էլ հանեք ձեից, ազդեր հանեք ձեից, ուրը, կիմացք, ուրըս, ճատ, ասի չի հետ, ուրըս, ճատ, մենը վիտքը, Համում ինչի կգարգեցիք։ Ես, որտեղ մենք հելում ենք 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 պտի հելում ենք։ Ձեզ նում լավ չէ, կեզը չէ, հանց եմ էլ է ամբորես չէ։ Համա, հա։ Մեկը գոնը լավ է։ Մարջան ես դան եմ է, կարձավը դան եմ է, հետ Все, все.